Ժողովուրդ, մենք այսօր հավաքվել ենք, որ բոլորս նշենք մեր Գագոյիս, Մկոյան Գագոյիս ծննդյան տարեդարձը։ Ուրեմն շատ ուրախ եմ, շատ հաճելի է, որ ես այսօր գտնվում եմ ստեղ իմ ընկերների հետ։ Այս կամուրջը միջ եղել է Երևանն է նական, ես ես կարամ
գիշերն անցավ խոչունեմ շորաջերան Chorora, stand up, dem tu shunem, tevik ne dem bat ovela, sauda.